Նորից վարազես մենք ուղիղ եթերումն ենք, իմ հյուրն է բանաստեղծ պոետ Խաչիկ Մանուկյանը, համար շատ ուրախ եմ, բայց Մանուկյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին, ասեմ, որ անցած շաբաթ էլ պայմանավորվել էինք, առողջական ինչ խնդիրներ կային, հատկապես միանգամից արձագանքեց Խաչիկ Մանուկյանը իմանալով, որ տղաների համար ենք կազմակերպում այդ ակցիա, այսպես ասած, ասուլիս հաղորդումը, մենք 20-ից մոտ 20 հյուր ունեինք հասարակական քաղաքական գործիչներ, մտավորականներ, ովքեր եկան իրենց աջակցությունը հայտնելու Սյունիքի համայնքապետերի, Սիսիանի, Գորիսի, Մեղրու եւ Քաջարյանի համայնքապետերը հայտնի է, որ մինչ այս պահը փակված են եւ ամեն օր չեմ հոգնելու կրկնել, որ ինչպես ժամանակին էր ես անընդհատ ասում էի փակել են նախագահին, կոտրում են մեր հրամանատարներին, կոտրում են մեր գեներալների, Խաչատուրով, Սեյրան Օհանյան, Մամեր Գրիգորյան, նախագահ Քոչարյան, նախագահներին ցածրացնում են, նվաստացնում են, տանում են դատարան, դրա գինը լինելու է Արցախը, կարող եք հետ պատասխանել, տեսնել եւ ասեք, ես հիմա ցավով տարածված են ինչ-որ ասում եմ իրականություն չդառնա, գինը հիմա արդեն էլի սարսափած են, որովհետև այսպիսի տղաներն են իրականում այսպիսի տղաների ուսերի վրա է երկիրը մնում, նրանք ովքեր եւ կառուցում են եւ շենացնում են եւ պաշտպանում են ոչ թե խոսքով, ոչ թե կոչով, այլ իրական կոնկրետ գործողություններով։ Այս տղաները ոչ միայն հրամանատարներ են, այս տղաները նաեւ զինվոր, ոչ միայն համայնքապետեր են, այլ հրամանատարներ են եւ զինվորներ են եւ համարձակվեցին իրենց անունով կոչել եւ վանկարկել ինչ-որ մի բան, որ կարծում եմ միշտ կկպնի եւ կմնա Նիկոլին, բացի այդ, ասեցին որևէ մեկը չհամարձակվի, Սյունյաց աշխարհից բան կտրի եւ դա ինչի ուղղությամբ որ գնում են, ասեմ, որ լիճն էլ անգամ Գորիսի համայնքապետը ինքն էր պահում, հետո իրենք տղաները ինչ են պահում են, բարձրացե պահում են, պատկերացնեք հիմա փակված են, ինչ է կախված մեր գլխին, պարոն Մանուկյան եւ ինչ կարող ենք անել։ Պիտի ասեմ, որ թրքակայլականները չեն թաքցնում իրենց ծրագիրը եւ իրենց նշանաբանը պարզ հայտնել են, այն է, որ իրենց ուժը իրենց թուլության մեջ է։ Սա հիմարության հերթական գագաթնակետն է, որ թուլությունը կարող է ուժ համարվել եւ հիմա անօգնական թողելով մեր սահմանները լքված թողնել են հատուկեն զինվորներին, մտածում են արդեն թուլությունը ապահովել են եւ դա արդեն ուժ է։ Այսինքն Հայաստանն էլ կտան, թուլությունը կապահովեն եւ դա արդեն ուժ է։ Մոլորակից դուրս կգան, կապահովեն մեր չլինելը եւ դա արդեն ուժ է։ Այդ հիմարությունների տեղատարափը, որով հիմա ներարկվում է մեր իրականությունը եւ մարդիկ մտամոլոր գնում եւ ասում են այո, հետեւում թալանչիներն են դիմացից իմաստուն մեկը, ով ճիշտ է կերել է մեր զավակներին, բայց խաղաղությունը այլևս խոստանում, ով ճիշտ է մեր հայրենիքը կրճատել է, բայց սա ամուր պահելու է, մինչդեռ բոլորովին հակառակն է լինելու։ Բոլորովին եւ հիմա տեսնում ենք այս տղաներին եւ նրանց նմաններին օտարել է իրականությունից, փակելը, կոծկելը հենց նրա համար է, որսի կարողանան այո այդ թուլությունը իրենց նշանաբանը կյանքի կոչել։ Տիրական հայերից խուսափում են նրանք մեր ազգային արժեքները չեն կրում, երբևէ թրքակայլականներից մեկից չեմ լսել Նժդեի անունը որպես հայրենիքի, որպես հայրենատեր, հզորի, հսկայի, տան անրանիկի մեր զորավարի, մյուսների նաև Գևորգ Չաուշն է, Նիկոլ Դումանն է, մենք մեծացել ենք այդ անունները, այդ հերոսապատումներով, մենք հիանում էինք, որ այդ պարզ խղճուկ մորթվող ազգը չենք եղել, ինչպես փորձում էին ներկայացնել։ Մենք ուզեցել ենք հզոր անապներ, այ հիմա ինչպես նրանք են եւ ժամանակ երիկ թուրքերը կարեցան մեր մտավորականներին փակեն, որպեսզի իրենց ուրեմն մութ գործերը, արյունոտ գործերը կյանքի կոչեն, հիմա նույնն ենք տեսնում այս թրքակայլականների կողմից եւ իբան գիտեք ինձ զարմացնում է, որ սրանք հա փորձում են արդարանալ, թե ինչի էին Թուրքիայում այսքան ժամանակ, այսքան ամիսներ։ Այդ փոխոսնակը արդարանալու ձևը գտավ, ասում է, գիտեք, ես այնտեղ հրան դինքի հետ կապված խնդիրներով էի։ Այն մյուսը ինչ խնդիրով ուզում եք եղեք։ Եվ արդարանալու ոչինչ չունեք, դուք կատարել եք արդեն դեր ծրագրի մի մասը, եւ մենք փաստով ենք տեսնում։ Ինչն է արդարանում, որ երրաբլուրը լցրել եք քաջերով, դա է արդարի, ո՞նց է արդարանալու։ Եվ հիմա ինչ սուտ խոստումներ եք տալիս, սին խոստումներ եք տալիս,
պատասխանը տալու եք, չեք կարող խուսափել։ Այդ արյունոտ պատասխանը տալու եք եւ չգիտեմ ձեր շուրթերը կհասցնեն արտաբերել, դուրս բերել այդ պատասխանը տալու պահին։ Ես ասել եմ, այդ պատասխանը տալու եք ռազմական օրենքի ողջ խստությամբ, որովհետեւ այս քաջերին, այս հերոսներին, այսպես լքված թողնելը, այսպես տարերային վիճակի մեջ թողնելը, սա մեծ հանցագործություն է եւ նրանք, ովքեր պատասխանատվություն էին կրում եւ հենց նա, որ գերագույն գլխավոր էր իրեն հրճակում եւ կիսախմած կամ չգիտեմ, էֆորիայի մեջ ասում էր կասկածում եք, որ ես գերագույն գլխավոր հրաչե չեք կասկածում։ Դու իսկապես գերագույն գլխավորն ես եւ որպես գերագույն գլխավոր էլ կտաս պատասխանը։ Եվ այդ պատասխանը լինելու է եւ ինչքան ուշ, այնքան ստվար խմբով։ Եվ գիտեմ դա փառատանք կարող է հանդիսանալ, որովհետեւ այլ բան է ընտանիքով ներկայանալ, դատաստանին մի քանի այլ բան է մեծ խմբով։ Եվ նրանք ովքեր հիմա փորձում են ամրանալ այս տղաների հաշվին, սրանք հզորներին տանելով, փակելով եւ փորձում են որ տղա դառնալ, դրանց համար հայրենիք գոյություն չունի։ Գիտեք, ես հասկանում եմ մի բան, որ եթե մարդը արժանապատվություն է ունենում, անգամ եթե ուսաբիր է կրում, պիտի հասկանա իրեն ինչ հրաման են տվել։ Ի վերջո մենք ապրում ենք 21-րդ դարում, որտեղ ցանկացած զինվոր սպա ինֆորմացիաների տեր է, այսինքն ծածուկ չի այլևս, որովհետև այդ համացանցում էլ ողողված է, ինչ է եղել, ինչ չի եղել, եւ դեր նման լրագրողները անընդհատ շեփորում են այս հարցերը, որպեսզի մենք տեղյակ լինենք, ի վերջո հասկանանք, որ մեր ուժը մեզանից խլում է։ Այլավ հետո այս մարդիկ, որ իրենց երկրում, իրենց տարածքներում սիրված, հարգված են եղել, մի մասը կամ կարծեմ լրիվ պատերազմի մասնակիցներ են եղել։ Եվ ոնց կարելի է նման, եթե շքանշաններ կամ հետաներ չեք տալիս, գոնե հակառակը մի արեք։ Ես չգիտեմ ինչն է հիմա ծրագրված ուղղորդվում։ Պատժվում են հայրենիքի պաշտպանները։ Եվ ինչն է հիմա փորձում էլի կյանքի կոչել, եւ միթե ամեն ինչը չի որ ավարտվել է այդ ծրագրի, որով նրանք եկել են։ Ես պիտի ասեմ, արդեն մենք պիտի մի քիչ բաց խոսենք, ես սրանց համարում եմ նաեւ նախկինի թուլությունը կամ նաև իր սխալ ընտրությունը, որովհետև չէր կարող մարդը գալ եւ այսպես հենց այնպես տիրանալ մեր ամբողջ իշխանական լծակներին եւ վերացնել բոլոր ինստիտուտները, իշխանությունը կազմապետական բոլոր ատրիբուտները վերացնել պարզապես։ Այ հիմա ես մի գիրք էի վերել հարգելի անժանլա այդ հնչող ձայները, որը տպագրվել է համազգայինի կողմից Հրաշալի նախաձեռնություն։ Երևանի գրասենյակն է համազգայինի կյանքի կոչել, զարմանում եմ, գիտեք, համազգայինը կարող է եւ չանել, որովհետեւ պարտավորված չէր ազատամարտին, ուրեմն կամ այս հերոսամարտում, հերոսացած, անմահացած մեր քաջերի ստեղծագործությունները հավաքել եւ տպագրել։ Մենք ունենք մշակույթի նախարարություն կոչված, չէ՞, այդպիսի մի բան ունենք, այն նրանց կոչումն էր սա, որ ընկնեին, հավաքեին եւ ինչքան էլ փսմենքոտի պես թաքնվել էին սեղանների հետևում իրենց մայրիկների փեշերի տակ, որպեսզի հանկարծ չլինեն, որովհետեւ իրենց համար էլ այդպես է, հայրենիքը էլի թող կարալնի, կարաչլնի կամ մի քիչ կուտուր, մի քիչ մեծ, հա, բայց գոնե եկեք քաջերին գնահատեք, այդ չեն գնահատի, որովհետեւ իրենց կողքին արդեն իրենց փոշիանում են, իրենք դառնում են ոչ մի բան եւ իրենք ավելի լավ է հողորտան, ինչ որ մեծ գաղափարներ ասեն, հետո մեծ փուչիկներ քչեն ու պայթեն, մի խոսքով այդ փսմենքոտությունը այնքան իրական է, այնքան տիրական է, որ որևէ բանով չես կարող հակադրությունները գտնես, կարելի է չէ գոնե այսպեսի մի քայլ, մխիթարություն են ծնողների, որոնց զավակները ստեղծագործում էին։ Եվ այո, շնորհակալություն համազգայինին, որ այս դեպքում ասեմ, որ պետական մտածողություն է դրսևորել եւ ուրեմն լույս աշխարհը բերել գիրք, որտեղ կհնչեն այս ձայները եւ այս ստեղծագործողները, որոնց կարդացել են եւ բոլորն էլ մաքուր, հզոր հոգիներ են լիստիրով, արևով, լույսով, հայրենիքով եւ հիմա նրանց ջիրը, նրանց գրին հաղորդվելու են սերունդները եւ կարծում եմ այդ աբյունը, այդ աբիշը փոխանցվի նաեւ իրենց։ Ես զարմանում եմ այն լռության վրա, որ հիմա տիրում է, որ թիկնած մարդիկ թինք ընտված նայում են, լավ, հիմա ինչա լինելու, լավ, հաջորդ է, միջև են պահը, երբ դուրը չեն ծեցի, կացով, կամ չգիտեմ ինչով կբացեն եւ արդեն ձեռները ոլորելով կհանեն, դուրս կշպրտեն, տնից էլ, հայրենիքից են, մոլորակից են։ Շատ ուզում եմ, որ այս թմբիրից դուրս գա, գիտեք, ես չգիտեմ ձևը որն է, ինչ կերպ պետք է ասեմ։
Ես ափսոսում եմ, որ հիմա այս ժամանակներում ապրելով են հերոսականությունը, տեսնելով այդ բարձունքը ունենալով դառը կորուստները ի վերջո հաղթականության մեջ սրտագրվեցին, հաղթականության, բայց հիմա ես չգիտեմ մխիթարության ինչ խոսքեր գտնեմ այն հերոսների համար, որոնք հավատալով իրենց կյանքի գնով ամեն ինչ անում էին այդ մի քիչ հողը պաշտպանելու, բայց այսպես մի գրչի հարվածով դրանք նվիրվեց գնացին դավաճանական մի գրչի հարվածով այդ ամեն ինչը արվեց։ Եվ ես միշտ հիմա չեմ տեսնում այդ նեղայականը այն խոսքերը, որոնցով պիտի հայցի մեր ներողամտությունը, որը իհարկե անհնար է։ Ես ասում եմ գոնե ընդհանրական իմաստով, որոնք եթե այն մեծ ցավակիչները չեն, ինձ նման այն ծնողները չեն, ովքեր հերոս զավակներ են կորցրել, գոնե ընդհանուր առմամբ ժողովուրդը հասկանար, որ իրենց այսօրվա ընտրած կամ այն մյուսների համար չընտրած ղեկավարը հասկացել է, որ մեծ սխալի ճանապարհին է, մեծ սխալների եւ հիմա գալիս է այդ քաբության պահը եւ նա ներողամտություն է հայցում։ Մենք չենք տեսնում դա, մենք չենք տեսնում այդ թիմի մոտեցումը ամբարտավանությունից բացի ես որևէ այլ բան չեմ տեսնում։ Եվ գիտեք, սրանք ինֆորմացիային տիրապետելը համարում են գրագիտության նշան։ Ես ուզում եմ հակադարձեմ, դրանք տարբեր բաներ են։ Ինֆորմացիա շատ ունենալը դեռևս գրագիտություն չէ։ Այդ ինֆորմացիան ճիշտ պիտի կարողանաս ծառայեցնել։ Եթե շատ ինֆորմացիա ունես եւ սխալ ուղղորդումներով ես առաջնորդվում, ինչի՞ է պետք է այդ ինֆորմացիան, եթե դու դրանցից չես կարողանում եզրահանգումներ անել։ Եվ ի վերջո էլի պիտի գան վաճառյալի տողին, որ հայրենասիրությունը կդառնա ծաղրի առարկա։ Ես հիմա չեմ տեսնում այդ հայրենասերներին, չեմ տեսնում, գիտեք, գալուց առաջ իր թերթում էի այսօր առավոտյան պարգևավճարների առումով 19 թվականի իր հրապարակումն էր, հրապարակ թերթում էր նորից տպագրել, այսպիսի մի միտք կար, ասում էր Այս նեղ վիճակում, երբ քո ժողովուրդը կիսաքաղց վիճակի մեջ է, դուք եկել եք այդպես էնտուզիազմով, հեղափոխություն եք ասում ես, եւ մենք էլ ողջունել ենք նոր խոսքը, նոր մոտեցումները, բայց այս ինչ արագ է ամեն ինչը ուրացած եւ հիմա բարձրացած ձերը մասնավոր շահ է, հա, գանք պարգևատրվենք, այս անենք, այն անենք, բայց չեք մտածում, որ այդ ամանորը մարդիկ պարկում են գնում դիմավորում ես են անում։ Այսինքն այդ խնդիրները լուծեք, նոր քարը գլխին ինչ ուզում եք արեք, բայց նրանք եկան այո, մասնավոր շահերով, նրանք եկան ավելի բացահայտ, եթե նախկինին ասում էինք տալանչիներ եւ նախկինների այդ թալանը ծպտված էր արվում, հետո գտնում էին, այսինքն իրանք դա չէին ողջունում, եթե անգամ անում էին, չէին ողջունում, այստեղ բացահայտ ողջունում են եւ պարգևավճարների տեսքով եւ այդ վերջի անամոթությունը, որ աշխատավարձից եւ պարգևավճարից բացի նաեւ գոյություն ունի ինչ-որ ձեռի ծախս, այդ ինչ արտահայտությունա չես հասկանում եւ այն անմեղ սունակներից մեկը դեբիլներից կարելի է եւ դեբիլ ասել, բայց այս թվում է դա դիտավորություն է, որ միշտ ունենան մեկին, որ այսպեսի հիմար մտքեր արտաբերի եւ մեր նմանները նստեն եւ անդրադարձ անեն եւ նրանք էլ ուրախանան, իրենց նետածուղկանը խփեց, ձկները բռնվեցին, այո, այդ հիմարությունները աշխատում են եւ այո, մի անգամ էլ դուք հաշիվ փակեք, թեպետ դուք հաշիվ փակող չեք, դուք այնքան սոված եք, դուք չեք կարող հաշիվ փակեք, ձեր հաշիվները էլի մենք ենք փակում։ Կապիտուլյանտ եւ Նիկոլ բառը չի կարելի ասել, որտեղ դա հայհոյանք է կամ վիրավորանք։ Իրենց պարագայում դա գովեստ է։ Ես կարծում եմ ավելի վատ բանը ստախոս լինելը։ Եվ ստախոսությունը ամենամեծ արատներից եմ համարում։ Եվ ստախոսին ասում են կապիտուլյանտ ավելի մեղմ բնորոշում են տալիս։ Ստախոսը բոլոր իմաստներով, որովհետև ինքը իրեն հերկում է բարբերաբար, իր մտքերը։ Ամենամեծ կարող ենք այսպես ասել, երբ հրապարակավ հայտարարել սիրելի ժողովուրդ, այն ժամանակ երդվում էր ժողովուրդը, անունով, որ ոչինչ չի ստորագրի առանց ձեր իմացության։ Եվ հանկարծ ինչ է կատարվում, ստորագրելուց հետո գիտեք, սենց մի ծանր բան եմ արել, ցավոտ բան եմ արել, եւ այդ ստերի ես վերցրեցի ավելի մեծ մասշտաբ։ Այդ տարվա տեսակ ստերը անընդհատ ներկայացավ։ Ինձ համար շատ ցավոտ սուտ է, երբ պատերազմին փորձեց իր ընտանիքի անդամներին ներգրավել, որ իբր մասնակից են այս պատերազմին։ Դա գիտեք, հայտարարեց, որ սա մեր Սարդարաբադն է։ Ընդունեմ, որ մեր Սարդարաբադն է, կարևորություն այո, նման կարևորություն է, բայց դու Արամ Մանուկյանը չես։ Սա մեր Սարդարաբադն է, այո։ Իսկ կապիտուլյան ստախոսը չի կարող Սարդարաբադը հաղթականության տանել։
այսօրվա սարքարապետը։ Ինչ ասեմ, շատ եմ ափսոսում, որ մենք ունենք այդ քարահեղ պատմությունը, դա մեզանից հիմա ուտարում են, փորձում են ամեն կերպ մեր ինքնությունից զրկել։ Հիշում եմ տարիներ առաջ էր մի զրույցում, ուրեմն Հրաչ Մաթևոսյանը Ռուսաստանում, Մոսկվայում մասնակից էր եղել սիմպոզիումի, ինչ-որ գրական եւ թուրք էր ներկա եղել, թուրք գրող, որի անունը գիտեր եւ ստեղծագործություններից էլ գիտեր։ Ասած խոսում էր չէի լսում, մի ռուս աղջիկ էլ արանքում թարգմանում էր մեզ, չլսեցի մինչև են, այսինքն չպատասխանեցի մինչև են պահը, երբ ասաց մեր ազգը գնալով բարգավաճելու է, հզորանալու է, իսկ ձեր ազգը կորչելու է, որովհետև դուք ձեր արմատները կորցնում եք, մենք ավելի ամրացնում ենք մեր արմատները։ Եվ մի սյուժե է պատմում Հրաչ Մաթևոսյանին, եւ այդ սյուժեի մեջ իսկապես բերում է իրենց ազգային պատկանելությունը շեշտակիորեն ներկայացնող մոտիվներ, սյուժեներ։ Հրաչ Մաթևոսյանն ասաց, այդ կարգի մոտեցում մենք իսկապես մեր գրականության մեջ չունենք, այդպես այդ հնից եկող այդ արժեքները, այդ նախանձախնդիր կերպով պահելու այդ վիճակը չունենք, եւ ես ուզում եմ սա բերել, ասել ամանորի գիշերը, երբ նա ժողովրդին դուրս անեց 12-ին, իսկ դա ինձ համար, գիտեք, կապված էր պապերից սկսած, հորով, մորով, մյուսով մի գեղեցիկ ավանդույթի հետ, որ պիտի ընտանեկան միջավայրում տոնենք, մի շատ վատ նախազգացում ունեցա։ Փշրվեց հերթական մեծագույն հավաքականության տանող արժեքը։ Եվ այդ արժեքը, եւ դուրս հանեց եւ այդ աղետները նաեւ ունեցանք, այսպես դուրս մնացին եւ մեր տներից, մեր Արցախից, մեր ամեն ինչից եւ դա չգիտեմ թե ինչից։ Այսինքն ցանկացած լավ բան փորձում եմ ոչնչացնել։ Ինչի, բայց ո՞րն է նպատակը։ Լավ, հասկացանք, այդ Սորոս, Մորոս, գուցե ֆինանսավորել են, էլի գուցե ֆինանսավորողներ կան, որոնք պիտի էլի ֆինանսավորեն։ Ախր հենց այնց գումարը չի գալիս հասնում։ Եթե այդ գումարը ստացել եք, բարձր որ ծառայություն պիտի մատուցեք, բայց հայրենիքը միտը վաճառվում է։ Մայրն ու հայրը միտը վաճառվում են, որ պատրաստ եք ծնող առաջին, ծնող երկրորդ ընդունել։ Արա դուք ամեն ինչ ընդունեք, դերեք ինչ խոսակ եք։ Ալիևը ասաց, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը հայտարարել է, թե հայ ժողովուրդը նույնպես համակերպվել է պարտության հետ, Հայաստանի ղեկավարությունը նույնպես համակերպվել է պարտության հետ եւ Հայաստանում անցկացած խորհրդարանական վերջին ընտրությունները ցույց տվեցին դա։ Սա պատմության մեջ աննախադեպ պատկեր է եւ պարտված ղեկավարությունը կրկին ստանում է ժողովրդի ձայնը։ Տեսեք Ալիևը ինչ ասում։ Սա մենակ Ալիևը չի որ ասում է, սա ասում է ամբողջ աշխարհը, մեր բայց ցավալի է, չէ՞ որ Ալիևն է ասում։ Ամբողջ աշխարհին ցույց տվեցինք, որ դուք մի կողմ, մենք մի կողմ։ Դուք գնում եք ձեր ազգերին հաղթականության տանելու ճանապարհով, մենք որոշում ենք ավարտել եւ այսպես թրքակայլական մի խումբ եկել է եւ այդ ավարտի գործընթացն է կազմակերպում։ Այո, պարտվողը ոչինչ չի թելադրում, որ հիմա ասում ենք, «Էս ենք բանակցում, դուք ով եք որ բանակցեք, ձեզ ով է բանի տակ դնում»։ Այդ կապիտուլյանտն էլ այնքան թանկ բառ է ձեզ համար, որ հազար բաներ մտածեք եւ դա բան մտածեք, որ ուրիշ մի բառերի շուրջ, որովհետեւ դրանք հետո կտեսնեք, որ դրանք ձեզ համար գովեստներ էին։ Եվ իհարկե բանատերջ հաղթողն է թելադրում եւ այո, հաղթել են իրենք հաղթել են ոչ թե հայ ժողովրդին, հաղթել են այս զանգվածին, որը արդեն մոլորությունը չպետք է կիրառեն, որը արդեն փաստորեն ասում է ինձ հայրենիք պետք չի, ուրիշ արժե համակարգի մեջ է եւ մտածում է, որ հայրենիքը այն արժեքը չէ, որին պիտի նվիրվի ինչ-որ բան։ Կորուստները իհարկե շատ ցավալի են, բայց կա նաեւ կորուստի զգացման պահ։ Ցավոք մենք ունենում ենք նաեւ կորուստներ տարբեր առիթներով, դրանք ողբերգական կորուստներ են, բայց երբ հայրենիքի համար են գնացել եւ անմահացել, այստեղ ողբերգությունը ուրիշ մի փառատուն է գտնում։ Նրանք իրենց հայրենիքի հետ էլ հավերժացել են։ Ես մի առիթով ասել եմ, որ իրենք իրենց մարդկային ժամանակը փոխեցին աստվածային ժամանակի հետ։ Այո, իրենք այն հրեշտակներն են, որոնք հավերժորեն պիտի գնան, այդ կապ չունի, որ այսօրվա այս թրքակայլական գողմակը որևէ կերպ չի թողնում հզորների անունները հնչեն։ Ամեն կերպ փորձում է համահարթեցնել շուրջ բոլորը։
Եվ հավասարություն, բան որ ասում են ազա, ինչա որ ազա։ Դուք բոլոր առիթներին տանում ոչնչացնում եք երկու հատ նապաստակ աճեցնելու համար, արա։ Այս այսինքն այդ անզորությունը կայացնելու համար հզորությունը վերացնում եք։ Այս ոնց կարելի է հասկանալ։ Եվ հիմա ես սրա մեջ ոչ մի առողջ բան չեմ կարող գտնել, եւ այն խոսքերը, որ իրենք խոսքարվեստին իմիջիայլոց տիրապետում են եւ կարողանում են, այո, նրանք պարապել են եւ դրանով կարողանում են ազդել մարդկանց վրա, նրանք կարողանում են։ Եթե փորձեք ուշադիր լսել, կտեսնեք, որ ամենածանր կորուստը կարողանում են այնպես ներկայացնել, իսկ ներկայացնելու ձևը ինչպես է, համեմատության եզրեր են գտնում, որ կարող էր ավելի մեծը լինել։ Ես նորից պիտի հիշեմ մեծ բանաստեղծին գերմանացու, ասում է այդ հին սխալը ինչպես մոռացան, ասում է գիտես, ես ավելի մեծ սխալ գործեցի, եւ մարդիկ վրաց այնքան զայրացան, որ հին սխալը իսկույն մոռացան։ Եվ հիմա այս իրականությունն է, նրանք կարողանում են ավելի մեծ անել, ավելի մեծը եւ բոլորը այսպես մոռացվում են։ Եվ ինչ ասեմ, հիմա որևէ կերպ ես չեմ տեսնում օրենքի սահմաններում հնարավորություն, որ իշխանափոխությունը կարողանանք կատարել, բայց ես տեսնում եմ նաեւ այն պարտավորվածությունը, որ մենք ունեն մեր մտավորական չասեմ, մեր ամբողջ ժողովուրդը, նրանք ովքեր սրտացավ են իրենց հայրենիքի համար։ Այո, գիտեմ, որ մարդիկ կան այստեղ ապրելով թքած ունեն իրենց հայրենիքի, իրենց Հայաստանի վրա, մարդիկ կան դրսում են, բայց դողում են իրենց հայրենիքի համար Հայաստանի, որովհետև իրենց համար մոլորակի առանցքը Հայաստանն է։ Առանց Հայաստանի անարժեք է դառնում ամեն բան, եւ սերունդն է կորում, եւ իմիջիայլոց այն արժեքները, որ մեզ համար անգնահատելի են, թանկ են, մեծ են, սկսած գողթան երկերից, հայ ներկայությունը գործելա, դրանք արդեն ով է պահելու, ում է պետք լինելու այդ ամբողջ աստվածային լույսը, որը մեզ է ներարկել։ Եվ ի վերջո, մի հատ ուզում եմ էլի հենց իրենք մի հատ շուռ գան, իրենց պատմությունը նայեն, ինչքան էլ հղկացել են Սորոսի նվիրատվություններով եւ ընդհանրապես մյուսների։ Միայն Սորոսը չի, որ շահախնդիրը մեր երկիրը վերացնելուն, այդ որ ասում են ուզում են դեմոկրատական արժեքները վերանել, аնել Այդ ինչի են ուզում, իրենց շահավորն են, նրանք կապիտալիստ մարդիկ են, նրանց համար աստվածնել են փող եւ իմիջիայլոց Ամերիկայի փողի վրա գրված է, մենք հավատում ենք Աստծուն։ Հաջորդ տողը չեն գրել եւ այդ Աստվածը փողն է, նրանք փողի վրա են գրել դա։ Եվ այո, նրանց համար Աստվածը փողն է եւ նրանք անում են ամեն ինչ այդ փողով, իրենց Աստծով եւ փորձում են տիրանալ ամեն ինչին։ Ես չեմ ընդունում, երբ ասում են Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ, նախ մենք մեզ հետ հլա դաշնությունը կարողանանք կայացնել, մեր ազգային համախմբվածությունը կայացնել, այս պարլամենտը որևէ կերպ չի արտահայտում հայ ժողովրդի շահերը, որևէ կերպ չի արտահայտում այն ուժը չի, որը պիտի իմ ժողովուրդը ընտրեր, ես մյուսները ընտրեինք։ Եվ ես չտեսա այն նոր կայացած, արդեն կայացած ուժը, որը փորձում էր Երևան, փորձում էր խոսք ասել եւ նկատելի չդարձավ, որովհետեւ արհեստականորեն գնաց այս ուժերի մեջ, այսպես եւ իրանց ցանց փոխանցելով եկել են։ Ես ասում եմ եւ կրկնում եմ նրանք, ովքեր ասում են նախկիններին մերժելով ընտրեցինք, այս ինչա կապիտոլյան չէ, իրեն կապիտոլյան չեն ասում, ասովա թրքակայլականներին, նախորդներին, բայց այդ նույն նախորդն էր բերել սրան, բա սրան ինչ կասեք, այդ որ ունեց մեր ինչ էր, արագաչափերը փակում էր, հələ գնացեք փակեք 5 րոպե հետո կհայտնվեք գաղութում, հələ գնացեք ռադիոտունը փորձեք մի հատ դուր ջարդել, ձեր գլուխները կջարդեն, եւ ի վերջո մենք այո մնացինք այս շղթայի մեջ, խաբեության շղթայի մեջ եւ որևէ լավ բան ես հիմա չեմ տեսնում, քանի դեռ չեն կարողանում ճիշտ գնահատականը տալ, բժիշկները մինչեւ չեն գտնում պատճառը ցավի, բուժումը չեն կարող նշանակել։ Մենք պիտի վերջնական այդ պատճառը տեսնենք։ Այդ ոնց ստացվեց, որ մեզ համար այսքան պարտվողական, այսքան ողորմելի, այսքան հայրենամերժ, չգիտեմ ինչ ասեմ, այսքան ազգային հերոսներին մերժող, նժդային ֆաշիստ կոչողները գան եւ հանկարծ մեր հայրենիքում դառնան, ներկայանան մեզ որպես իշխանություններ։ Մարտավանձ է, որ վերևից հոխորտան, ընդհանրապես իրավունք ունենան ինչ-որ հարթակին մոտենալ, հարթակի վրա լինել, խոսել, դասեր տալ, մեծաբերան, ճորթած, այդ իրավունքը մենք տվեցինք, չէ՞, շարունակեցինք տալ։ Եվ ել եմ ասում, դուք ասեցիք մոլորված, չեմ էլ ուզում ասել։ Դուք ինչ եք կարծում,
դե կոմպրոմիս կա այդ տեսակի հետ։ Նրանք ովքեր որ ուժ տվեցին եւ ընտրեցին եւ բերեցին ու պահեցին կա, որտեղ իրենք այլևս հաստատում են, հաստատեցին ու շարունակում են հաստատել, որ այո, մենք թրքաբարու ենք, այո, մենք օրնանքով սպասում ենք թուրքի ոդկա այստեղ հայտնվի, չէ, եկեք չկեղծենք, իրականում իրենք բացեցին այդ դուռը եւ ասում են թուրքը պիտի գա։ Մենք ունենք խոսելու բան իրենց հետ կոմպրոմիս, թե այլևս ավարտված է ամեն ինչ։ Այս դժվար այս ճակատագրական պահին սրանց հաջողվեց մեզ խոցել, իսկապես դառը խոցել են, բայց դա մահացու չի եւ մենք ոտքի կանգնելու ենք։ Այո, իրենց հրճվանքի պահն է, բայց ներքին գիտակցումը ունեն, որ լինելու է իհարկե ունեն։ Չեմ կարծում այնքան անասնակալած են, որ մարդկային գիտակցումները լրիվ ոչնչացած լինի։ Ճիշտ է, գուցե նաև իրենց համար թվացյալ է իրենց հաղթանակները, որ միջև վերջ ունենալու են, չեմ ուզում ասել, որ իշա հայրենիքի, որտեղ իրենք հայրենիքի արժեք չունեն, իրենք ընդհանրապես հայրենիք հասկացողությունը չունեն, ինչպես հասկացա նաև մարդ, որովհետև անցել է այսքան ժամանակ, բայց որևէ լուրջ անդրադարձ մեր հերոսներին ես չեմ տեսել դեռ, այն հերոսներին, ովքեր սխրագործ են եղել։ Եվ ընդհանրապես ես տեսնում եմ, որ սրանք խուսափում են հայ հերոսներից։ Սրանց համար օրվա հերոսը ամենաթույլ, ողորմելի մարդն է, գերին է օրվա հերոսը իրենց համար։ Ոնց որ գերինը չի, գերիներով էլ չեն զբաղվում։ Այսինքն էդ էլ շրջանցվեց։ Ես ինչ ասեմ, բաներ կա, որ զարմանալի են եւ ծերունդները գալու են ինչով աճեն, ինչով զորանան, ինչը օրինակելի իրենց համար ընդունեն։ Կիսա տղամարդ, կիսա կին, կիսա չի։ Ավելի դաժան ու ճիշտ ասեմ, այդ տղամարդու ֆորմով քացերը, դրանց մի մասը դա են եւ գիտեք, ընկերներիցս մեկը ասաց, այդ հայրենիքի համար օրենքը ինչի ընդունեցին։ Այդ հայրենիքը իրաց լավ է դուր էր գալիս, հաճույք էին ապրում, որովհետեւ իրանք երազում են այդ իրականացվի այդ պահերը, այսինքն այդ սեռախեղվածները, մարմնով խեղված, հոտով խեղվածները զարմանալի բաներ է, կամ գուցե արժևում ինչ-որ բաներ կան, որ մտածում են մի քիչ պաշտպանվեն, կամ գուցե այո, հայոյանքը չէր, իրենց համար կապիտուլյանտն էր, գուցե ցավոտը կամ չգիտեմ ինչը, վաղն գուցե ստախոս բառի համար օրենք ընդունեն, որ Մարդը ոնց կա անունը դա բան լինի, վիրավորը։ Դե գիտեք, արդեն այդ անունը դարավ դա։ Ես պիտի ասեմ անցածի մեջ էլ հիշում եմ, որ մի անուն հայոյանքի ժողովուրդը տարավ իրան, բայց նա արագ մոռացվեց։ Այս էլի եկավ այդ բանաստեղծի խոսքը, որ ավելի մեծին տեսանք եւ հնին արագ մոռացան, որովհետեւ նման կորուստների նրանք չէին տանում։ Նրանք գուցե գաղափարական առումով ինչ-ինչ վրիպումներ էին ունենում, բայց երբեք ոչ նման կորուստների։ Իսկ հիմա ինչ արվում է հոխորտանքով, արվում է պատճառաբանություններով, արվում է ոչ մի անգամ չլսեցի, որ ասեն, գիտեք, այս հատվածին տիրացանք, որովհետև սենց, անընդհատ ասում են, այս կորցրեցինք, որովհետև սենց, մի անգամ հաղթականության մասին չխոսեցին, այս պարտվողականության գունդը, եկավ եւ անընդհատ սովորական դարձրեց պարտությունը, լավ, այդ ուրեմն իսկապես պիտի կարողանան հաջողացնել մեր մեջ նաև հայի գենը սպանել, որովհետև այդ գենը եթե կսպանեն, այդ գենը իրենց կսպանի։ Սա էսպես, պիտի կարողանան ուրեմն այո գտնել եւ Նժդե Անդրանիկ ջնջեն, պատմությունը վերացնեն հայ ժողովրդի, այդ գրականության վրա այդ ճիշտ է եկանում, հայ բառը վերցրեք, ինչ հայ գրականություն, եւ այն մի քանի քոսոտ պատվվածքներ կային, որոնցից լսում էին ինչեր, այդ դրանց դեմ օրենք ընդունեք, որ երեխեքին նման բաներ ներկայացնողները պիտի դատապարտվեն, այդ դրանց դեմ, որ այլասերում եք սերունդներին եւ դա համարում եք նորմալ։ Նրանց դեմ օրենք ընդունեք, ովքեր համարում էին մեր ազատամարտի հաղթանակը, առաջի հաղթանակը համարում էին օտարի տուն մտած, օտարի գրասեղանի, բա հիմա մեր տունն են, այդ չի վաղներ, դե հայտարարություն արեք, եկել են քո տունն են, նստեք գրասեղանի դեմ։ Բա մի անգամ հայերի համար, յոթ հայերի հայ, այնքան թուրք թրքի առաջ խոնարհվեցի, ուրիշ բաներ էլ չասեմ, բա մի անգամ էլ հայի համար հայտարարություն արեք, իշա Հայաստանի հայտարարություն արեք։ Բա եկել են մտել են տները, հոխորտում են, այն զինվորները, որոնք մեր քաջերի առաջ ծնկել են միշտ սողացել են։ Ես երբ որ Արցախում էի եւ Հադրութում անցնում էր մի խումբ, այսպես Եվ երկում էին մեր ազատագրական երկերից,
Զգացի, որ բառերը այնքան էլ լավ չեն արտաբերում, մեկին ասացի զինվորներից, «Էսի չի ինձ բարդ հայերենով են երկում», ասաց դրանք ադրբեջանցի զինվորներ են, հայ ազատագրական երկեր են, էս է եղել մեր իրականությունը։ Ոչ թե այն, որ հիմա եկել եք այ փրկակայլականներ, փրկահատու հայտարարություններ եք անում, ինչպես որ այն զինվորներն էին երկում հայ ազատագրական երկերը մեզ համար, դուք դրա հակառակն եք, դուք իվիքմանից փրկահատու հայտարարություններ եք անում։ Եվ չեմ զարմանա, որ վաղը Շքերտի հերնեք Ադրբեջանի հիմնը երկելու Թուրքիայի հիմնը, այդտեղ այդ պատառաբանություն կգտնեք, ասեք Թուրքիայի հիմնը հայերն են դրա համար են երկում։ Ինչ ունեք ասում են մարդկանց, որ ասում են ինչ է եղել թուրքը կգա կապրենք sense խաղաղ։ Ուզում եմ իրենք մարտի վերջո աստվածային միավոր է, ուզեմ նախ մարտը ինքը իրենք գտնի, այս մոլորություններից դուրս գա, տո իմ խոսքից էլ, տո դրանց խոսքից էլ, բոլորի խոսքերից դուրս գա, ինքը իր աստծուն, իր էությանը հաղորդվի, եթե անհավատ է ոչինչ, ինքը իրեն հաղորդվի, իր հորն ու մորը հաղորդվի, եթե չկան նրանց հոգիներին հաղորդվի, եւ գտնի իրեն եւ հասկանա, որ ինքը այս մոլորակի վրա հատուկ առաքելություն ունի, այս չքնաղ երկրի, այս չքնաղ ազգի ներկայացուցիչն է եւ պարտավորված պիտի լինի իր աստվածային առաքելությունը մինչեւ վերջ կատարի, այո, իր հայրենիքի համար եւ հիմա Վաչագանի եւ իր նմանների ապրած մի օրը այս թրքակայլական կառավարության ամբողջ կյանքը կկշռի եւ մի 10 այդքանին էլ հետը նշարին տնելով կկշռի իրենց ապրած մի օրը, մի ժամը, որտեղ նրանք հայրենիքը բարձր պահող, բարձրագույն արժեք համարող զինվորներ մտավորականներ էին։ Այդ դուք դա չունեք, դա բացակայում է, եւ դուք մեղավորել չեք, դուք տիրապետում եք այդ խոսքարվեստի որոշ տեսակի, որով կարողանում եք այդ խաբեությունը կյանքի կոչել, այդ շարլատանությունը իսկապես ստացվում է եւ այո, զանգվածները խաբվեցին, այդ PR մասնագետները աշխատեցին, բայց ասեմ գալու է օրը, որ դա էլ չի փրկելու, դա էլ է սպառվելու, դա էլ է վերանալու, ինչպես որ հիմա մենք տեսնում ու չեն հասկանում, որ իրենց 5000 զավակները երաբլուրում են, իրենց 10000 զավակները առողջությունն են կորցրել, եւ մյուսների ճակատագիրն էլ անհասկանալի է դեռ, չգիտենք ինչ է կատարվելու, անորոշությունը երբեք այսքան տիրական չի եղել մեր երկրում, երբեք այսքան տիրական չի եղել, եւ դրան նպաստեցին այո սրանք, այս ստահոտ, ստախոս, ստակոլոլ գոյանքները, շատ ուզում եմ, որ մարդիկ հիմա թիկնելու ժամանակ չի, որ նստենից լսեն մյուսին գործելու ժամանակ է, եւ այո, պիտի կարողանանք առաջին հերթին նման հզորներին ազատել, որովհետև նրանց ճակատագիրը իրենց հայրենիքի ճակատագրին համընթաց է, եթե հիմա իրենց գաղութում են, վաղներ մեր բոլոր հայրենակիցներին են տանելու, այսպես է, եւ հիմա եմ հասկանում, թե ինչի երկրապահը պիտի կործանվեր, հիմա եմ հասկանում, թե որ եկավ նախկինում պատվով հրամանատար եղածը ու ասեց այս հեղափոխությունը ավելի մեծ արժեք է, քան Արցախի ազատագրումը։ Դա sense խոսքեր, ոնց կարելի է հնչեցնել, ոնց կարելի է։ Չի կարելի, չես ասում, չի կարելի։ Դրանք այն խոսքերն են, որոնք ճակատագրական են դառնում։ Եվ հիմա բա ուր էիք այս ճակատամարտում ուր էին մեր այդ քաջերը։ Ես որևէ միջոցառում աշխատում էի բաց չթողնել երկրապահի հետ կապված նախկինում եւ այնքան խիստ էին կազմակերպում եւ ամեն ինչ բծախնդիր կերպով հսկվում էր տեղակալները երկրապահի պիտի ասեմ որ նախագահի մանվելի հրամանները կատարում էին անբիծ ձևով հրամանակար ասենք պատանի երկրապահը պիտի լինի ճամբարներում եւ միջոցառումներ անի SSS վարժությունները եւ տարբեր տեղեր հանդիպումների են եղել խոսել եմ հանդիպել եմ երեխաներին իսկապես հիանում էի նախ տեսնում էի ինչպես են իմիջմանից որպես հայրենիքը սիրող զինվորներ մեծանում մեր զավակները, իսկ նման զինվորները ոչ թե մատաղացուներ են, մատաղ սերունդ չի, դա հաղթական սերունդ է։ Եվ էլի առիթը օգտագործեմ, որ սերունդին այլևս մատաղ չկոչեք մեր։ Մեզ այդ դպրոցը սեպտեմբերի 1-ին բացմանը նորից գիտեմ, տնօրենները պիտի սկսեն մեր սերունդը մատաղ չի, մատաղ բառը իր մեջ բազմաբովանդակություն ունի, բայց նաև ունի զոհողության իմաստը։ Հանեք այդ բառը, մեր աճող սերունդը, մեր հաղթական սերունդը ասեք ի վերջո, որ այդ հաղթականությամբ կոդավորվեն մեր երեխաները, մեր թոռնիկները։ Կհաջողվի իրենց դիմադրություն ի վերջո այս տղաների փակ լինելը մեր
մտավորականության, ռազմական էլիտայի, մտածող մարդկանց, գյուղացու բոլորիս ամոթն է, որտեղ այս մարդիկ մեր դիմադրողականության, դիմադրության խորհրդանիշն են։ Կհաջողվի այս թրքաբարոտ ակնկալներին իրականում կոտրել են։ Եթե ես իրենց մեջ չեմ համարում, որ բոլորն են ամբողջականությունն այդպես դեպի թրքամետ, կարծում եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր այս կամ այն կարծում եմ հետո այս անբարտավան դուք կարող եք եթե հետևում եք ազգային ժողով մեզ բառներ ճիշտ ասեցիք անբարտավան լկտի ցինիկ այս դրսևորումներից եթե ինչ-որ տեսնում եք ամեն դեպքում մտածեք մարդիկ կան ամեն դեպքում հենց իրենց համար որպեսզի այդ դաժան պատիժներին մասնակից չլինեն կամ պատժվողներից մեկը չլինեն Գուցե մտածեն, գուցե հասկանան, որ այո, լավ, մինչև ուր են գնալու։ Լավ, եթե դնում ենք այս հերոսական պատումները հանում ենք, նոր սերունդը չի մեծանում այդ արժեքներով, լավ, այսքան մարդ ոնց ենք ոչնչացնելու։ Այսինքն ինչ է ստացվում, մենք մեր հայրենիքի արժեքները, ուրացողները պիտի բերեն նաև բոլորին ասեն մոռացեք հայապահպանությունը, մոռացեք ազգային արժեքները, կտրվեք ձեր արմատներից եւ այո նրանք ովքեր հողապահ մարդիկ են, նրանք ովքեր հողատուներ չեն, մեզ հետ չեն։ Դե հիմա այս խայտարակությունը ինչ ասեմ։ Ես նորից պիտի գամ այն մտքին, որ այո, պիտի ոտքի կանգնենք, պիտի կարողանանք ձև գտնել, շատ դժվար է հիմա այս ջարդված վիճակով, շատ դժվար է այսպես հիասթափությունների այս մեծ ալիքների դեմ կանգնած բայց պիտի կարողանանք, որովհետև էլի եմ ասում, խոցվել ենք, բայց այդ խոցվածությունը մահացու չէ։ Մենք պիտի ունենանք Հայաստան, մենք պիտի ունենանք հայրենիք եւ ուզեն թե չուզեն նրանք ովքեր ծախվել են, չեն ծախվել զոհողությունների ժամանակ է, բայց սրանք եկել են սպառելու փափագով։ Իրենք եկել են եւ միանգամից ցույց տվեցին, որ մենք եկել ենք սպառելու։ Տվեք մեր աշխատավարձները բարձր, տվեք մեր պարգևավճարները, եկել են ձեռի ծախսի փողներ տվեք, այն մնացածն մենք ինչ կտանենք ձեր գործիչի։ Այսինքն սպառողներն են եկել եւ իմ երկիրը այո, պիտի ոչնչացնեն։ Այ հիմա զոհողությունների այս ժամանակում սպառողներ ենք պահում նորից մեր վրա եւ որևէ մեկը այդ թիմի պաշտպաններ, որ նախորդներին վկայակոչելով նորից փորձում եք համատակության մեջ սրանց հաղթականությունը տալ կամ արժեքները սրանց մեջ գտնել։ Գիտեք, ես չեմ կարող ասել, որ նախորդների վատ բաները ինձ համար ընդունելի են եղել, բայց ըստ նախորդներին ոնց ասեմ, որ չեմ պահել ամբողջականս հայրենիքը հաղթականության շունչը պահել է եւ հայը մոլորակի ցանկացած հատվածում քայլում էր հպարտ, քայլում էր գլուխը բարձր եւ գլխին չէր գրել դուխով։ Բոլորը գիտեին, որ ինքը դուխով է։ Դուխով էլ հիմա որ գրում են, բոլորը գիտեն, որ սրանք վեհերոտների զանգվածներ են։ Ինչքան ուզում եք գրել, հայերեն էլ գրել։ Եվ մեծ հաշվով ով այս թրքավարոտ ականքները իրավունք չունեն, ինչ որ մեկի հետ համեմատվելու ինչ որևէ մեկի հետ համեմատվելու, որտեղ այդ եզր չկա, որևէ եզր։ Բայց միևնույնն է, էլի սպասում եմ նոր ուժին, անգամ գիտեք մեր զավակների, տարեկիցների ուժին, ես ինչ եմ սա ասում, մենք այդ հետընթացը չպիտի ունենանք։ Մենք սա էլ արդեն ինձ համար հետընթաց էր, այս որ ընտրվեցին այս թրքակայլականները, սա համարում եմ հետընթաց եւ պիտի բերենք այո այն ուժը պիտի գոյացնենք, իսկ նրանք կան եւ ես մի առիթով ասել եմ, որ երբեք չեմ կարևորում, որ եղել են այս կամ այն կուսակցության մեջ, մարդիկ են եղել են պատանիներ, երիտասարդներ են, մտել են, ընդգրկվել են Դա որևէ նշանակություն պիտի չունենա, եթե մարդը պատրաստ է իր հայրենիքին ծառայելու, ունի այդ ուժը, ունի այդ կարողությունը եւ գալիս է ծառայելու ոչ թե պարգևավճար մուրանու եւ ձեռի փողուզելու եւ մեզ էլ բացատրելու, որ տանում են սրճարան եւ ուրեմն նրանք են հաշիվը փակում եւ այս ողորմելիությամբ ուզում են մեր պարլամենտում օրենքներ, ազգային հարցեր վերանել եւ ոնց կհանեն այդ մանրապճեղները, որոնց խոսքը իրաց տան մեջ արժեք չի ունենա ոնց կարա մեր ազգի մեջ, մեր պարլամենտի մեջ արժեք ունենա։ Հավատում եմ եւ դիմում եմ նաեւ երիտասարդներին, ձերն է մեր երկրի ապագան, ոչ թե այն որ ասում են ապագա կա, ոչ, այդ ապագան անդունդն է, փոստն է, որ արդեն ցույց են տվել։ Ձեր ապագան դուք պիտի որոշեք։ Նրանք չէ, որ եկել են ձեզ համար հայրենիք հանձնելով, փառաբանում են իրենց։
Հասկանում եք, հայրենիքը հանձնելով փառաբանում գովերտում են, որ տեսեք ինչպես կարողացան այսպես դուրս գալ։ Եվ կարողանում են նաև գտնել այնպիսի սրիկաների, որ հայտարարում են, այսքան զոհ պիտի լիներ չկա, այսինքն կարողանում են այդ համեմատությունները ավելի ծանրով իրենց ծանրը մեղմել։ Ոչ, չի մեղմվելու ոչինչ, անգամ մի սպանությունը պատասխան է պահանջում։ Իսկ այս 5000 զոհերի համար պատասխան լինելու է ցավոտ, լինելու է ավելի արյունոտ եւ ավելի դաժան, լինելու է պատերազմական օրենքի ողջ խստությամբ, ինչը պահանջում է ճիշտ կանոնակարգը։ Աննա խոսել էր այդ խոսքեր ինչ որ ինչ զգացողություններ, երբ որ Աննան որ ձեզ հասկանում է, որթեք ուրիշ մայրերին, հայրերին եւ այլն պարտք ենք ձեզ Հասկանալու դեպքում կասեր լռում եմ չեմ խոսում, եթե իսկապես հասկանար, կասեր լռում եմ չեմ խոսում եւ գոնե ասենք այդ երրաբլուրի այցերը, այդ PR-ային այցերը դետալը, եթե ուզում են այցելել, իհարկե կարող են այցելել առանց այդ ֆոտոշոփինգների, առանց իրապես գնան եւ հաղորդվեն, եթե իհարկե իրենց մեջ այդ հաղորդվելու ուժը կա, գնան հաղորդվեն այդ տղաներին։ Ես վերջին հարցը կյանքը ժամանակը ցույց տվեց, որ մեր ճշնամին մեզ շատ ավելի լավ է ճանաչում, որովհետև պարոն Մանուկյան վստահ եմ, որ եթե տարիներ առաջ մենք խոսեինք, ասենք որ այսպես Արցախը ինչ որ մի տականքների թրքաբարո վիժվածքների խումբ է գալու եւ տալու է զուգահեռ կոտորած ու սպանդ վտանգը Սյունիքի գլխին եւ բնակչության այսքան մասը ընտրելու է հաստատ մենք մյուսին կասենք անհեթեթություն եւ հիմարություն, այսինքն մենք մեզ այդպես լավ չէինք ճանաչում։ Իսկ ճշնամին կյանքը ցույց տվեց, որ շատ լավ է ճանաչում եւ մեր միջի տականքին գիտի, տեղը գիտեր, հասցեն ուներ, անունը գիտեր, շատ լավ եկավ, ձևը գիտեր, բովանդակությունը գիտեր, ամեն ինչը գիտեր։ Եկավ ու գտավ, հա, ճիշտ իր բարեկամին ու բարեկամներին, այդ ազգային ժողովի բոլորը իմ քայլական այդ բաները։ Դեմքերին անգամ նայում ես, ամեն ինչ էսպես դաջված է։ Ես այսպեսի մի հարց ունեմ, ինչ կա մեր մեջ, որ մեր մեծերը տեսել են, նկատել են, անցել ենք, հիմա եկել ենք այս փուլին հասել ենք, ինչ կա մեր մեջ, որ այն մի քիչ դժվար ենք տեսնում, բայց այդ ամենազորավորն ու կարևորը, որ այս ամեն ինչի դեմ կարողանալ է կանգնել։ Մենք մեզ չենք հավատում, մենք մեր ուժին չենք հավատում եւ այս ամբողջ շրջանը, որ ունեցանք կորուստներով, առատ կորուստներով, դա մեր հանդեպ անհավատությունն էր եւ այս օրերին էլ երբ հետեւում եմ այդ գործիչներին, որոնք քաղաքական դաշտում կան, հիմնականում կամ արևմտամետ, եվրոպամետ կամ ամերիկամետ կամ ռուսամետ, հիմա նաեւ թուրքամետ, հայամետները ուր են։ Հայամետ մարդիկ ուր են, նրանք որ պիտի գնան Տիգրան Մեծի ձեռքը բռնեն, կան Մաշտոցով, Նարեկացիով, Թումանյանով, Նժդեով, Անդրանիկով, մյուսներով, բա ուր են այդ հայամետ։ Այդ շատ ժամանակ է չանցել, 30 տարի այդ կան, չէ՞, այդ մարդիկ իրենց հավատացին, ինչի այդ կորցրեցինք։ Ես այդ հավատով ունեցանք հաղթանակը եւ Վազգեն Սարգսյանը շեշտում էր, որ դարերով շարունակ առաջի անգամ մենք այդ հաղթանակը ունեցանք եւ սա պիտի փայփայենք եւ դրա հետ միասին մի հանճարեղ տող ասեց, չէ՞, որ մի ամբողջ պատմվածք արժեր իր հրաշալի պատմվածքներից։ Ասում էր ամենամեծ ստեղծագործությունը դա ազատագրված հողն է։ Եվ իսկապես էլ եւ բառը շատ ճիշտ է դրել, ազատագրված հողը։ Ոչ թե զավթված, գրավված, հաղթած, ազատագրված եւ այո, նա տեսել էր իր հայրենիքի այդ ազատագրված հողը, նա ամեն ինչ արել էր դա ունենալու համար, իսկ այդ թրքակայլականները, չէ, ոնց այդ ուրիշի տուններ, էսերն են։ Այսինքն տարբերությունը տեսեք մեր հերոսականի եւ մեր կեղծ սուտ հոխորտացողների, վեհերոտների, որոնք պատրաստ են ամեն ինչ տալ, հանուն ինչի, մորտապաշտության, որ իրաց գնացեք Թուրքիայում սովորեք թուրքերեն, երբ կարիք չեք ունենա, երկար ժամանակ եղել եք, սովորացել կրնեք, այնտեղ է գարեջուր ծախեք, ձեզ լավ կընդունեք, պիտի չընդունեք, որ լիքը կեղտոտ սենյակներ կան, կամ մակրեք, կավ եք ձեր համար, կա, այս հայրենիքը խի եք կործանում, այս զավակների խիկերա կարա, ինչ է կանում։ Կուզեմ գա այդ օրը, որ մենք մեր ուժին հավատանք, կուզեմ, որ այո, երիտասարդների
մի հրաշք, մի մաքուր, մի անուշ, շարախկան, մի ուժ գա, տո ասի, տո թրքակայլականն էլ, տո Ամերիկա մեկնել, ես հայամետ եմ, և այո, իմ հայրենիքի համար կանգնելու եմ այնպես, և այնպեսը պիտի լինի ժամանակի շնչով, և գիտությամբ, այդ բայրակտար բան արագորեն դառնալու են նախնադարյան զենքեր, չիմանաք դենս լուրջ բաներ են, ես միշտ ասել եմ, հիմա մի փոշի շպրտելով կարող ես մի ամբողջ ազգ գենետիկական այնպիսի միջոցներ կան, որոնցով կարող ես միանգամից մի ազգ վերացնել, թեպետ եթե դուք այ թուրքի գենետիկայի հետ կապված փոշին օգտագործեն, հնարավոր է հայերի մի մասն էլ բարի գնա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր Պոետ Խաչիկ Մանուկյան։ Շնորհակալություն եւ նորից այս գրքի մասին այստեղ կա նաեւ Վաչագան Մանուկյանի հերոս Վաչագան Մանուկյանի, ում կորցրեց այս պատերազմում Խաչիկ Մանուկյանը։ Եվ խոսքերը եւ պատմվածքը, չէ, այստեղ կա։ Կա վաճառվում էսա թե ուղղակի Կարծեմ նվիրում էին, երևի վաճառքում էլ կունենան։ Հաջորդ միջոցառումը լինելու է Իջևանում։ Թանկ գիրք։ Հաջորդ միջոցառումը կլինի Իջևանում, Բագրատ Սրբազանի թեմում, եւ կարծում եմ շատ լավ կանցնի։ Եվ մտահղացումն է շատ լավ եւ շնորհակալություն։ Հա, իսկապես լավ գործ արեցին, հա, եւ շատ լավ էին կազմակերպել, եւ ես տեսնում եմ, որ ինչքան էլ մենք մշակույթի նախարարություն չունենք, այնուամենայնիվ դրա փոխարինողները կան, վերջերս նաեւ վկայություններ Հասմիկ Պապյանի ներկայացրած օպերայի ներկայացումը, գլուկի, որին այդ նախարարությունը որևէ միջնորդ, որևէ օգնություն, միջամտություն չի ցուցաբերել եւ ցույց տվեց Հասմիկ Պապյանը, որ ինքը կարող է եւ ցանկացողները կարող են իրենց ոլորտում հաղթականորեն ներկայանալ։ Եվ ասեմ, որ այդ ներկայացումը ինձ վրա էլ շատ լավ տպավորություն թողեց նաեւ լիբրետոյի իմաստով, որովհետեւ այնտեղ օծի խայթոցից մահացած հերոսը սիրո ուժով վերակենդանանում է։ Մեծ հաշվով գլխագիր տականքը, որ այս տեսակ տղաներին, հա, փոշոտեց հաստատ չի մարսելի։ Երբեք։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։